Ֆորտունա եթերում լրատվության ժամը, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու փոխմարզպետ Արտագնա խորհրդակցություն է անցկացրել մի շարք համայնքների ղեկավարների հետ զրույցում, նա ընդգծել է սեփական եկամուտների հավաքագրման կարևորությունը։ Անահիտ Կարապետյանի ռեպորտաժը։ Լոռու մարզպետի տեղակալ Հովհաննես Թաթևոսյանն Արտագնա աշխատանքային խորհրդակցություններ անցկացրեց Շահումյան և Գուգարք համայնքներում, որին մասնակցում էին նշված տարածաշրջանների համայնքների ղեկավարներն ու համայնքի բնակչությունը։ Քննարկվեցին համայնքների սեփական եկամուտներին վերաբերող բյուջետային գործընթացի, համայնքների հինգամյա զարգացման ծրագրերի հետ կապված մի շարք այլ հարցեր։ Լոռու մարզպետի հանձնարարությամբ կազմակերպվում են համայնքներում Լոռու մարզի լսումներ նվիրված 2017 թվականի համայնքների բյուջեների նախագծերին։ Հարկերի հավաքագրման գործընթաց նորակարգային այդ ցուցանիշները ցածր են ոչ միայն պլանի, այլ նաև նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համատությամբ, ինչն անընդունելի է և շտկել է պետք։ Ինչ վերաբերում է համայնքների հինգամյա զարգացման ծրագրերի կազման գործընթացին, ապա փոխմարզպետը նշեց, որ մարզպետարի համապատասխան վարչություններն ու բաժինները պատրաստ են համայնքներին մեթոդական աջակցություն ցուցաբերել։ Համայնքների բյուջեների կազման հարցերը ևս օրակարգային են, այստեղ էլ ծավալվեց թեժ քննարկում։ Կանշանական է նշել, որ համայնքների հանրային լսումների ժամանակ մեծ ակտիվություն են ցուցաբերում համայնքների բնակիչները։ Համայնքապետը ներկայացնում են 2017 թվականի բյուջեի նախագծերը, որոնք պետք է հետագայում ավականու նիստերի միջոցով հաստատվեն, և ինձ համար շատ ուրախալի էր, որ համայնքի բնակիչները մեծ ակտիվություն են ցուցաբերում քննարկման ժամանակ։ Տեղում եղան առաջարկություններ, որոնք համայնքապետերը խոստացան, որպեսզի կներառվեն առաջիկա ավականու նիստերի ժամանակ, բյուջեների քննարկումների ժամանակ։ Եվ Շահումյանում և Գուգարքում համայնքի բնակիչները հարցերել բարձրացրեցին, որը կքննարկվի մարզպետարանում։ Համայնքի ներկայացուցիչները նաև որոշակի խնդիրներ էին բարձրացնում կապված համայնքի և համայնքի ենթակայության ենթակառուցվածքների և ոչ համայնքային ենթակառուցվածքների հետ կապված։ Կփորձենք մենք ևս որոշակի աջակցություն ցուցաբերել և փորձենք այդ խնդիրներին լուծել։ Խորհրդակցությանը քննարկվեցի նորախնդիր, այլ հարցեր եւս։ Անետ Կաբետյան, Մհեր Թաթևոսյան, Մոլորակ, Շահումյան, Գուգարք։ Այլ թեմաներ, Վանաձորում նշել են Կոմիտասի 147 ամյակը, տեսանյութը Վաչե Մատինյանից։ Հայ մեծանուն կոմպոզիտորի 147 ամյակին նվիրված միջոցառում տեղի ունեցավ Վանաձորի Էդվարդ Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցում։ Կուգարած թեմին կից Սուրբ Տիրամայր երգչախումբը հանդես եկավ Կոմիտասի 25 կատարումով։ Նախ պետք է ասեմ, որ Սերգեյը ինքը Կոմիտասի կարծես թե և հոգու պահպանողն է, և ավանդույթների փոխանցողն է, որովհետև ինքը սիրում է, հասկանում է, գնահատում է և կարողանում է այդ սերն ու իմաստնությունը փոխանցել նաև երիտասարդ սերնդին, իսկ շուրջը համախմբել, վարակել Կոմիտասյան երաժշտությամբ։ Երգչախմբի դիրիժոր Սերգեյ Հարությունյանը վերջին շրջանում աշխատել է հայկական երաժշտության վարպետի աշխատանքները վերհանելու ուղղությամբ։ Մեջառանգություն հասած Կոմիտասի ավելի քան 4000 գործից դահլիճում հնչեց 25-ը, այն ստեղծագործությունները, որոնք կամ քիչ են լսվել, կամ առաջին անգամ են կատարվում։ Բոլոր երգերը, որ այսօր հնչում են, կատարվում են, դրանք նախապատրաստված են տպագրության և շատ սակավ կատարվող ստեղծագործություններ են, որոնք կարծես թե նոր շունչ են տալիս և նոր իմաստ են ձեռք բերում հենց այս երգչախմբի կատարմամբ։ Սերգեյ Հարությունյանը, մշակելով Կոմիտասի երգերը, պահպանելով Կոմիտասյան ամեն մի հնչյուն, ներկայացրեց իր կատարած աշխատանքը։ Միջոցառման ընթացքում հնչած բոլոր երգերը, ինչպես նաև երաժշտությունները, պատրաստվում են տպագրության։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Անապահով ընտանիքների համար բնակարան գնելու գործընթացը շարունակվում է Գուգարած թեմում, մանրամասները ռեպորտաժում։
Գերաշնորհորդ Սեպու արքեպիսկոպոս Շուրջանի օրհնությամբ եւ նախաձեռնությամբ Վանաձորում մեկնարկեց ձեր մերկնիր եղբորդ բարեկորցական ծրագրի հերթական փուլը։ Երկրորդ փուլի ծրագրի շրջանակներում կազմված հանձնաժողովը իր առջև խնդիր է դրել բնակարանով ապահովելու 15-ամյա Նունե Ղազախեցյանին եւ կարիքավոր այլ ընտանիքների։ Հանձնաժողովի անդամները հանդիպեցին Գուգարաս թեմի առաջնորդ արքեպիսկոպոս Շուրջանի հետ եւ քննարկեցին այս փուլին վերաբերող որոշ հարցեր։ Նրանցից մեծ մասը վերաբերվում էին Նունե Ղազախեցյանին, օրան բարեկորցական հասարակական կազմակերպության տնօրեն Մայրամ Մանուչարյանը ներկայացրեց խնդիրը. Աղջիկը կորցրել է իր ծնողներին, որից հետո նա բնակվում էր հոր եղբոր ընտանիքի հետ հայրական տանը։ 2016 թվականի հուլիսի 29-ին դատարանի որոշմամբ նրան ծրկեցին հայրական տնից։ Մեկ այլ դատավարության գործընթացի արդյունքում, որին դիմել էին Նունեի հորաքույրը եւ հոր առաջին կինը, որոնք գրանցված էին այդ բնակարանում եւ համասեփականատեր էին, ուրեմն Նունեի հորեղբայրը եւ Նունեին ծրկվեցին բնակարանից։ Սա է ամբողջ պատմությունը եւ բոլորովին վերջերս դատական ակտերի հարկադիր մարմինը այդ բնակարանից հանել է ընտանիքը եւ Նունեն իր խնամակալ ընտանիքի հետ հայտնվել է փողոցում։ Ծրագրի կազմակերպման ընթացիկ հարցերի կարգավորման եւ վերահսկման համար ձևավորված հանձնախմբում ընդգրկված են Լոռու մարզպետարանի, Վանաձորի քաղաքապետարանի, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ եւ մտավորականներ։ Հանձնաժողովի անդամները քննարկեցին բոլոր հարցերը, որից հետո արքեպիսկոպոս Չուլջանը խոսեց ամենակարևորի մասին։ Գուգարաս թեմը բացիկների վաճառքից եւ դրա մահավակից գոյացած գումարով նախատեսում է լուծել մի քանի ընտանիքի բնակարանի խնդիր։ Որ նրանք էլ սպասում են, հանձնաժողովը նրանց ևս լսել է, քննարկել է, նրանց սպասում։ Սակայն որ մենք առաջին փուլի հատարությունից ենք, հիմա երկրորդ փուլով կարող ենք նայել նրանց ես նորից նայել, վերանայել, ձեզը միասին, բոլորը միասին, և կազմել հանձնախումբը, գնալ տները, ինչպես որ նախկին որ գնացին տնագային ավաններ, ցույց տվեցին, որ այս ընտանիքը բնակվեցին խումբ-խումբ, տեսան իրական վիճակը տնագային բնակիչների և ստանում որոշում կայացնել այս ընտանիքի կայացել։ Նախորդ տարի ձեռք մեկնիր ծրագրի շրջանակներում բնակարանով է ապահովվել քաղաքի խիստ կարիքավոր 8 ընտանիք։ Այդ բնակարանների գնման մեջ իրենց ներդրումն են ունեցել Վանաձոր քաղաքի բնակիչները, ինչպես նաև ռուսաստանաբնակ Գագիկ և Արտակեվոյանները։ Ծրագրի շրջանակներում արդեն տպագրվել են բացիկները, թողարկված բացիկների գները տարբեր են, կախված հնարավորության սահմաններից, այն կարելի է ձեռք բերել 2500 դրամից մինչև 50,000 դրամ։ Ծրագրի աշխարհագրությունն ընդլայնելու համար հանձնաժողովի անդամների կողմից ստեղծվել են նաև հաշվեհամարներ, ուստի բացիկներ գնելու ձեռք բնակիչները ծրագրին միանալու համար կարող են նաև փոխանցումներ կատարել։ Հանձնաժողովի անդամները քաղաքացիներին կոչ են անում մասնակցել ակցիային և օգնել գոնե մեկ ընտանիքի։ Սիրելի իմ հայրենակիցներ, կոչ եմ անում ձեզ բոլորիդ, հորդորում եմ ամենքիդ, որ յուրաքանչյուրդ մասնակցեք այս աստվածահաջող ծրագրին և ձեր մեկնիր եղբորդ ծրագրի կդրոնները գնելով դուք դրանով աջակցություն կցուցաբերեք ծնողազուրկ երեխայի և այլ կարիքավոր ընտանիքների, Աստված օրհնի ամենքիդ։ Այսպիսով մեկնարկը տրված է, Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջանը և հանձնաժողովի անդամները հույս ունեն, որ մի քանի ամսից կլուծվի մի քանի ընտանիքի բնակարանային խնդիրը։ Վաչամատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում Գոհար Մովսիսյանը կպատմի հորովելի հաջողությունների մասին։ Վանաձորի Գրիգոր Հախինյանի անվան հորովել երկիպարի պետական անսամբլը վերջին 1.5 ամսվա ընթացքում բուրըն ստեղծագործական գործունեություն է ծավալում շրջակայություններով հանդես գալով արտերկրի մի շարք քաղաքներում։ Առաջինը հորովելցիները հանդես են եկել Բուլղարիայում, պետական անսամբլին են միացել նաև հորովելի մանկապատանեկան ստուդիայի սաները և ոչ միայն։ Այս համերգային շրջանի մեջ եղել է նաև մեր հորովելի դպրոց-ստուդիան, որը էլի կրկին բարձր ռեզուլտատներով մրցանակով են եկել։ Մենք համերգների չենք հոգնում, ընդհակառակը մենք դրանից զորանում ենք և ավելի շատ կցանկանան, որ մեզ համար համերգները լինի։ Բուլղարիայից վառ տպավորություններով վերադառնալուց հետո հորովելցիները այս անգամ շրջակայության մեկնեցին Ռուսաստանի Դաշնության մի շարք քաղաքներ։ Անսամբլի գործիքային մասի գեղարվեստական ղեկավար Էլմիրա Գրոյանի խոսքով առաջին անգամ չէր, որ համերգով հանդես էին գալիս Հյուսիսային Կովկասում, և երրորդ անգամ ստացված առաջարկը մեծ ուրախությամբ են ընդունել։ Ասում են, համերգը հաճելի է ինչպես տեղի մեր հայրենակիցների, այնպես էլ հենց հորովելցիների համար։ Եղանակի առումով այնքան էլ բարենպաստ չէր, բայց դա չխանգարեց մեր ժողովրդին, մեր հայ
համայնքին ակտիվորեն մասնակցել մեր համերգին։ Մենք ունեցանք երկու համերգ, այնտեղ բավականին հայ համայնք կա, բավականին, եւ շատ ոգևորվող, շատ լավ ընդունող հայ մշակույթը, այդպես շատ մեծ ուրախությամբ մենք ընդունեցինք, նվագեցինք, պարեցինք մեր հայերի համար մեծ բավականություն պատճառեցինք։ Յուրաքանչյուր կոլեկտիվի համար շրջագայությունը շատ մեծ նշանակություն ունի, համոզված է Էլմիրա Կրոյանը։ Արտիստին պետք է բեմ, արտիստը միայն դրսում եւ բեմի վրա է իրեն արտիստ զգում, համոզված է Կրոյանը։ Առավել կարևորը, որ դրսում եւս իրենք սպասված են։ Դրա լավագույն ապացույցը ջերմ ընդունելությունն է, որին եւ արժանանում են ամենուր։ Հենց մտանք ռուսական հող, արդեն մեր նրանց ընդունելությունը, նույնիսկ նրանց ընդունելությունը մեզ համար ոգևորիչ էր, իմացան, որ Հայաստանից խումբ է գնում Ռուսաստան համերգների, բավականին մեծ, ասեմ, այդ տամոժնյայում հենց այդպես սկսվեց մեր ոգևորությունը, որտեղ իրոք մեզ շատ լավ ընդունեցին այդտեղից սկսած։ Միջազգային փառատոնին մասնակցության հրավերը հորովելցիները դեռ ամռանն էին ստացել, ասում է գլխավոր բալետմայստեր Արայիկ Գևորքյանը։ Ալանիայի արշալույսներ փառատոնին մասնակցում էին պարային խմբեր, նաև հարավային Օսեթիայից, Թուրքմենիայից, Բելոռուսից, Աբխազիայից եւ այլն։ Փառատոնը բարեկամական բնույթ էր կրում։ Հիմնական նպատակը շփումների միջոցով կոլեկտիվների մեջ համագործակցություն բերելն էր, եւ դա իրանց մոտ շատ լավ ստացվեց, որովհետեւ այդ շրջանակներում տեղի ունեցան կլոր սեղաններ վերաբերվող թեման, հիմնականում ազգային պարներ, տեղի ունեցավ նաև վարպետության դասընթացներ, որտեղ յուրաքանչյուր պետության ներկայացուցիչ իր պարներ ներկայացնում։ Հորովելցիները ջերմ ընդունելությունից ծատ արժանացել են նաև բազմաթիվ շնորհակալագրերի և պատվոգրերի, և նորավյունով պատրաստվում են կյանքի կոչել նախապես պլանավորված ծրագրերը։ Գոհար Մովսիսյան, Նարեկ Բեկլարյան, Մոլորակ։ Մարզկենտրոնում ավարտվել է ազգային նվագարանների փառատոնը, մրցանակի են արժանացել լավագույնները, Վաչե Մատինյանն է պատմում։ Մարզկենտրոնում կայացավ ազգային նվագարանների ժողովրդական երգի «Պարի ասմունքի» ամենամյա լոռումարզային մրցույթ փառատոնի գալա համերգը։ Փառատոնը մեկնարկել է մեկ շաբաթ առաջ, որի հիմնական նպատակներից մեկը մարզի մշակութային օջախների մասնակցությամբ հասարակության ավելի մոտ տեսնել ազգայինին։ 9-րդ անգամ անցկացվող փառատոնին մասնակցում էին մարզի քաղաքային և խոշոր գյուղական համայնքների մշակութային օջախները։ Հիմնական կարևորությունը մեր ազգային պարարվեստի, երգարվեստի, երգերաշտության այդ ավանդույթների պահպանումն է և տարածումը։ Հիմնական խնդիրը դա է։ Եվ ինչպես արդեն նշեցի, ուրախություն մեզ տարեց տարի ավելանում են մասնակիցների թվականակը և իհարկե նաև կատարողականությունը երեխաների, մասնակիցների։ Գալա համերգին մասնակցում էին առաջինից երրորդ կարգերի, նաև Դափնեգրի կոչմանը արժանացած անհատ կատարողներն ու պարային խմբերը։ Ժյուրիի կազմը լավագույններին որոշել էր գրեթե միաձայն։ Ժյուրիի կազմում գտնվող Էլմիրա Կրոյանը նշեց, որ այս տարի փոքրինչ դժգոհ է, մասնակիցները չեն արդարացրել սպասելիքները։ Խոսքը չի վերաբերվում պարային խմբերին։ Այս տարի ես ուզեմ գովեստու խոսքը միայն ուղղել պարարվեստի ուղղությամբ պարային խմբերին, բավականին հաջող և տարազների տեսակետից, որը միշտ հարց խնդիր է եղել, իսկ այս տարի ճիշտ ասած շատ գոհ եմ նրանց բոլոր աշխատանքներից։ Իսկ ինչ մնում է մյուս երգարվեստին, ժողովագարաններին, ճիշտ ասած ես իմ դժգոհությունն եմ ուզում հայտնել։ Ամեն տարի ավելի տպավորիչ էր, քան այս տարի։ Ինչ սկզբունքով, նախ բեմադրական աշխատանքը, կատարման որակը, ճիշտ բեմադրությունը, ասելիքը, այսինքն ոչ մի կեղծիկ չպետք է լինի արվեստում, եթե ասելիք ունես, պետք է ասես։ Thank you.
Այս տարի փառատոնին առավել շատ մրցանակներ է գրավել Ստեփանովանի թիմը։ Մասնակիցները առաջին կարգի մրցանակի արժանացան ազգային և ազգային պարանվանակարգերում, ինչպես նաև արժանացան դափնեկիր, երրորդ և երկրորդ կարգերի մրցանակների։ Հաչեմ Ատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Եվ մեկ տեսանյութ էլ դպրոցական կյանքից իմ գործընկերն եմ անդրամասնում։ Լևոնը, Ռաֆայելը, Անին ու Լիլիթ Լոռու մարզի Վահագնաձոր համայնքի 5-րդ դասարանցիներ են մասնակցում են Վանաձոր Վահագնաձոր հեռավար դասընթացին։ Վանաձորի 4-րդ ու Վահագնաձորի հիմնական դպրոցների 5-րդ դասանի աշակերտները մասնակցում են մաթեմատիկայի դասին, հետաքրքիր ու ակտիվ դասի արդյունքում էլ հնչում են տարաբնույթ հարցեր առարկային վերաբերող, մաթեմատիկական խնդիր լուծումներ և իհարկե տրամաբանական հարցադրումներ, որոնց մասնակիցը դառնում են ոչ միայն Վահագնաձորի, նաև Վանաձորի դպրոցականները։ Ճիշտ պատասխանն էլ արժանանում է անհրաժեշտ միավորին։ Նույն դասին ներկա էր նաև Լոռու Մասպետանի կրթության, մշակույթի և սպորտի պարտության գլխավոր մասնագետ Անահիտ Բարոյանն, ով շուշով հետևում էր երեխաների պատրաստվածության ու դասին։ Վանաձորի 4-րդ դպրոցն էլ պատրաստակամություն է հայտնում, հեռավար դասընթացներ անցկացնել նաև առանձին առարկաների մասնագետ ուսուցիչների պակաս ունեցող համայնքների հետ, որը հնարավորություն կտա լրացնելու այն բացը, ինչն առ հեռավոր համայնքներում սովորող դպրոցականների մոտ։ Լավ մեթոդ է ընտրված։ Եվ նրան կիրառություն ստանալու դեպքում ինձ թվում է բավականաչափ կարող է օգնել ուսումնական պրոցեսին, հատկապես հեռու բնակավայրերի համար։ Չնայած առաջին փորձն է, բայց նպատակներն ավելի հեռուն են գնում։ Կապ հաստատել Ռուսաստանի Դաշնության քաղաքների հայկական կիրակնօրյա դպրոցների հետ ու հիմնականում դասեր վարել հայրենասիրական բնույթի, հայրենիքին և Հայաստանի նվիրված, հիմնականում դասղեկի ժամերի նման դասանցկացնենք, որպիսի հեռվում ապրող մեր երեխաները, մեր հայ երեխաները, ինչպես կարողանան ժամանակակից տվյալները, մեր Հայաստանի փոփոխությունները և այլն բոլորին իրազեկված լինի։ Նշենք, որ Սավահագնաձորի ու Վանաձորի 4-րդ դպրոցի պարագայում առաջին փորձն է, բայց հեռավար դասընթաց մարզում առաջին անգամ չէ, որ կազմակերպվում է։ Վարչապետ Կարեն Կարապետյանի հանձնարականով գյուղական դպրոցների զարգացման հայեցակարգի շրջանակում նախատեսված հեռահաղորդակցային կապի հաստատման միջոցով առցանց ռեժիմով դասեր վարելու առաջին փորձը նույնպես իրականացվել է Լոռու մարզում։ Այն ժամանակ Լոռու Մասպետանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության համակարգմամբ հեռավոր դասընթացի մասնակից էին դարձել Վանաձորի թիվ 19 և Փամբակի հիմնական դպրոցի 8-րդ դասարանների աշակերտները։ Դասի թեման՝ Եղիշե Չարենցի, ես Իմանուշ Հայաստանի բանաստեղծություններ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսքան այս թողարկման համար ես ձեզ հաճելի հանգստյան կիրակի եմ մաղթում, ցտեսություն։